Kahveci bu fikri var anlamı çalıştığı bu tamamen minimal proposatörlükten minimal bunu karşılıyor. Ենդերքում երբ իր կամավը ճարը կամ օրական 002 ամենաշատը 05-ը ճերանց։ Ու բնականաբար բավականին ինքը ապրանքի ինքնարժեքը մեծացնում է։ Անգամ է 4%-ի պարագայում, այլի ավելի ձեռնտուրակի չենջից գնես, բանկում կողմաց կան իրան գլխավոր խնդիրներից մեկը գների կառավարման ապահովումն է, որ սա ունիք անհրաժեշտ ձևով ազդում է գտնային քաղաքականության վրա։ Որևէ մեխանիզմ ես մասով մշակում է, որևէ ձևով նախարարությունը կարողանում է միջնորդություն ունենալ գետական բանկի, որ նստեն բանկերի ախորժակը, որտեղ իրականում սա ահավոր է այդ թվերի մեջ։ Կոնկրետ կախիկ մուտքերին ավերաբերվում, որտեղ ամենամեծ է սոր Իրականում մենք հիմա խոսում ենք բանկերի մասին, որ բանկային ծառայությունների արժեքը թանկացել է, բայց այդ թանկացումները մենակ բանկերում չեն։ Թանկացումները ամենտեղ են, նաև բանկերում։ Ես իմ անձնական գումարը տամ եմ հաշվում օգտարելու, ինչի համար ես դրամա 4%-ը տալ։ Բանկային ծառայությունը ինքը ծառայության համար որոշակի ծախսեր է կրում, դրա համար էլ ինչ-որ բան միջնորդավճար է գանձում, որ իր ծախսերը փակի։ Բնականաբար, երբ որ ծառայություն ցանկացողների քանակը, ասենք, մեր ռեզիդենտներից դառնում է բացի մեր Հայաստանի Հանրապետության միաթե Ռուսաստանի Հանրապետության ողջ ռեզիդենտները, իր ծառայությունների արժեքը թանկանում է, բայց միանշանակ կարգավորման որոշակի կարիք կա, օրինակ, տենց պրակտիկա կա, որ ման են կարգավորը, սպառողական վարկերի առավելագույն տոկոսադրույք են կարգավորը։ Այսինքն այնտեղ շեմա դրվել, որից էլի դժգոհում են բանկերը, բայց դրվել է դա։ Բաներ կան, որ արվում են, բաներ կան, որ էկոնոմիկայի նախարարությունը բնականաբար լիազոր մարմին չի կարող անի, կենտրոնական բանկի տիրույթումա, կենտրոնական բանկը անկախ կառույց է, կենտրոնական բանկի վրա ազդեցություն, իրական ազդեցություն ունի միայն խորհրդարանը։ Այսինքն, եթե հարցերը ռեալ ուզում եք առաջ տանել, ճիշտ տեղը դա խորհրդարանի միջոցով կամ կենտրոնական բանկի հետ, ու կենտրոնական բանկն է իր ֆունկցիաներն է կատարում, փորձում է մրցակցության միջոցով այդ հարցերը կարգավորի, այսինքն ազատ մրցակցային շուկայում ենթադրվում է, եթե այդ ծառայությունը իրականում պետք է 4% միջնորդավճար չլինի, այլ 0.5%, կհայտնվի վաղը ինչ-որ 17 բանկից որևէ մեկը, որ դա կանի 0.5%-ով կամ 1%-ով ու ամբողջ շուկան իրան կվերցնի։ Այսինքն շուկան մեծ հաշվով մրցակցությունը այդ հարցերը պետք է կարգավորի։ Ես հասկանում եմ, որ հիմա ինչ-որ անորմալ վիճակ է ու չի կարգավորում շուկան, կամ պահանջարկը այնքան մեծ է, որ չի հասնում դրան, բայց երկարաժամկետում այդ տեսական առումով ինքը պետք է կարգավորվի։ Կենտրոնական բանկը իր պոզիցիան ունի այս հարցերում, ինքը փորձում է որքան հնարավոր քիչ միջամտի, մենք մեր դիրքորոշումները հայտնում ենք, նույնը կուրսի հետ կապված, նույնը շատ բաների հետ կապված, բայց ի վերջո կենտրոնական բանկ, ասում, անկախ կառույց է, ինքը իր քաղաքականությունն է վարում իր թիրախներից ելնելով։ Պետությունը, եթե ընդհանրապես հետ չգնաց իր խոսությանը չլսեց, այդ էլ բոլոր պլանները ու ծրագրերը, որ իրականացվում են, մեր վճարված հարկերի հաշվին են վճարվում, չէ՞, եւ իրականացվում։ Բայց եթե մեզ չլսեք, մենք այդ հարկերը ո՞տեղ ենք վճարել։ Դե գնացեք շահարցին ամեն ինչ գրեն դնենք, տեսեք դնալու վրա։ Աշխատավարձ են բարձրացնում, թոշակի բարձրացնում, չէ՞, որտեղից։ Ընդ էս վաղույն ձայնը վերջում պետք է լսել լինի ու հաշվի պետք է ստվի այդ կարծիքի։